Շնորհակալություն Զորաբ, եթերում մարզական նորություններն են։ Օլիմպիական խաղերի չեմպիոն Արթուր Ալեքսանյանը կարիերայում 4-րդ անգամ նվաճեց աշխարհի առաջնության ոսկե մեդալը։ Սերբիայում ընթացող ամշամարտի աշխարհի առաջնության 97 կիլոգրամ քաշայինների եզրափակիչում Արթուր Ալեքսանյանը 5-1 հաշվով հաղթանակի հասավ Բուլղարիայի ներկայացուցիչ Եվրոպայի գործող չեմպիոն Կիրիլ Միլովի նկատմամբ։ Վերջինս արժանացավ արծաթե մեդալի, իսկ 3-րդ տեղը գրավեցին Իրանի և Ադրբեջանի ներկայացուցիչները։